Ի տարբերություն շատերի, Արթուր Սարգսյանը ազատ մարդ էր։ Այսօր հայտարարեց Ժիրայր Սեֆիլյանը, ով հացբերողի մահվան տարելիցին որպես խորհրդանշական քայլ դատարան էր եկել ձեռքին մի կտոր հաց։ Արթուր Սարգսյանը միայն հացբերող չէր, առաջին հերթին աբստամբ էր։ Արթուրը ազատ մարդ էր, ի տարբերություն շատերի։ Ապրի Արթուրը։ Այսօր ավելի քան 4 ժամ պաշտպանական ճառով հանդես եկավ Սեֆիլյանի փաստաբան Տիգրան Հայրապետյանը։ Պնդելով, թե ընդդիմադիր գործչին առաջադրված մեղադրանքը փաստական որևէ հիմք չունի, շինծու գործ է։ Շատ դժվար ու պատասխանատու բան է պաշտպան լինելը, որովհետև ֆակտորեն այն պայմաններում, որ եթե անձը որևէ բան չի կատարել եւ մեղադրանքը չկա, հիմա պաշտպանը պետքա չեղած բաները փորձի հեշել։ Ըստ մեղադրանքի Ժիրայր Սեֆիլյանը մտադիր է եղել 2015 թվականի սահմանադրական հանրաքվեին ընդառաջ դեկտեմբերի 1-ին զենքի գործադրմամբ գravel Նորքի հեռուստաաշտարակը, որպեսզի պետությանը ինչ-որ գործողություններ պարտադրի։ Այնինչ ընդդիմադիր գործիչն այդ օրը ազատության հրապարակում հանրահավաք է անցկացրել։ Դատախազներն այդպես էլ չեն նշել, թե ինչու Սեֆիլյանը կյանքի չի կոչել հանցավոր մտադրությունը։ Մենք պետք է ասենք, ինչու չի եղել։ Եթե մեղադրում են, որ պետք է լինել, այն դեպքում բարի եղեք, գոնե մի նախադիտամ գրեք, ինչու չի եղել։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցին զանգվածային անկարգություններ նախապատրաստելու մեղադրանքի ապացույցներն են պլաստմասե շինարարական սաղավարտները, որոնք ընդդիմադիրները կրում էին Մաշտոցի Պուրակի և Փակշուկայի համար ակցիաների ժամանակ որպես խորհրդանիշ, հիմնադիր խորհրդանի հանրահավաքների դրոշակների փայտյա ձողերը և դրանց ռետինե բռնակները։ Չեքվող բռնակներով հնարավոր չի անգամ աչոր ֆորմատի ցուցը վնասել։ Ինչպես պետք է այդ ռետինը 50 գրամանոց բռնակով որևէ մեկին վնաս տրվել։ Ժիրայր Սեֆիլյանի դեմ դատարանում ցուցմունք է տվել միայն մեկ մեղադրյալ Հովանես Պետրոսյանը, հայտարարելով, թե հիմնադիր խորհրդարանի առաջնորդի հետ ծանոթացել է Facebook-ով և ցուցում ստացել պատրաստվել զինված գործողության։ Պետրոսյանը միակն է նաև, ով արդեն 10 ամիս շարունակվող դատավարությանը ոտքի է կանգնում։ Միջդեր Սեֆիլյանն ու մյուսները տեղից նստած խոսելու համար պարբերաբար հայտնվել են սանկցիաների տակ, հեռացվել դահլիճից, չմասնակցելով իրենց իսկ գործի քննության մեծ մասին։ Դատական այսօրվա նիստին մասնակցող իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի գնահատմամբ, այն, որ առանցքային մեղադրյալ Սեֆիլյանը իր իսկ գործով դատավարությանը անգամ խոսելու հնարավորություն չունի, հստակ ցույց է տալիս, սա քաղաքական հաշվեհարդար է նրան մեկուսացնելու համար։ Չպտտվում լեզուս է, որ ասում, անբաստանյալի իրավունքները ամբողջ աշխարհում հարգված է եւ հարգում են եւ բոլոր հնարավորությունները պետք է տան, որ անբաստանյալը խոսի։ Դատավորը ոչ միայն ինքը ուրեմն գիտելիքների պակաս ունի, ինքնահաստատվելու խնդիր ունի, քմահաճորեն չի կարող դատավորը պարտադրի, որ որևէ մեկը իրեն հարգի, ինքը պետք է արժանանա այդ հարգանքին։ Իրենց տում է քաղաքական պատվերը այնա, ինչ ուզենան անեն, այսինքն նույնիսկ հանրությանը ցույց չտան, որ այդ աստիճանի թքած չունեն, էլի։ Այսինքն իրանք թքում են դատական համակարգի վրա, ատելության, այդ հաշվեհարդարի մոլուցկա ենքանական հայ Սեֆիլյանի դեպքում հատկապես ուղակի բեսպրեդելա, ես այդպես կարող եմ ասեմ, անօրինականություն, ապօրինություն եւ ուրեմն որը վայելում է տիկին դատավորը։ Մեղադրող դատախազը պահանջել է 11 տարվա ազատազրկման դատապարտել Ժիրայր Սեֆիլյանին։ Փաստաբանն այսօր դատավոր Տաթևիկ Գրիգորյանին հորդորեց երկար մտածել խորհրդակցական սենյակում։ Երիտասարդ դատավորը, չգիտեմ, ապագան դեպ ապագայի մի չած պատու, բայց ինձ թվում է, ձեր կյանքի ամենակարևոր պահերից է հիմա, որ դուք պետք է որոշում կայացնեք ու այդ որոշման հետ հաշտվեք, ապրեք, գնալ առաջ ու այդ որոշումը ինչ կլինի, դուք եք որոշողը։ Բայց քաղաքի դատարան, շուտ թե ուշ ես հավատում եմ, որ այդ տեսակը հաղթելու է։ Դատավարությունը շարունակվելու է վաղը։